ամենավառ հիշողությունները բոլոր մարդկանց համար կարևոր չէ իրանք ինչ մանկություն են ապրում, մանկության տարիներն են։ Եվ այդ տարիները ամենալեցուն տարիներն են, որոնք եթե կշռես, գերակշիռ մասը ունեն մարդու կյանքի։ Եվ ես վերջերս զարմանալի այդպես մի վրեմը համոզում ունեցա, որ այն մարդիկ, որոնք որ ինչ որ ասելիք ունեն, իրանք դրա մասին հենց դեռ շատ փոքր ժամանակ իրանք դրա զգացողությունը գոնե ունենում են։ Ամենա ինձ համար տպավորիչը և նաև ճակատագրականը Մորեղ Պարես էր, որը գրող էր, Ռազմիկ Պողոսյան, որը պետի ասեմ այդ տարիներում շատ մեծ հաջողության մեջ էր որպես գրող, և 24 տարեկան էր, և որ Պարուս Սևակը իրեն նշանակեց, ուրեմը Կիրովականի լոռու գրողմության այդ բաժանմունքի ղեկավար։ Եվ այդ իրենց տունը Բոհեմային մի հատ տուն էր, որտեղ որ հավաքվում են մեծ արվեստագետներ։ Իմ մոտ երաժշտական ինչ-որ հիվանդակին զգացողություն կար, հիվանդակի ես դա հիվանդություն եմ համարում լավ իմաստով, որովհետև ասենք փողոցով քայլում ենք, լսում էր մի տան մեջից դաշնամուրի ինչ-որ ձայն, մորս այդ քայլում է, ուրեմն այդ շենքի մոտ կարող է մեկ ժամ կանգնել, որ այդ հնչյունները լսելի։ Երազի մեջ երազում էի, որ կլավիատուրայի մատներս կպցնեմ, տեսնելով այդ լավ հիվանդությունը, մենք մեծ տուն ունենք, ուրեմն ծնողներս միշտ տունը վարձով մարդիկ են ապրում, վարձով այդ տան մեջ ինչ-որ ունեին փոքր ակարդիոն, փոքր, վարձի դիմաց ինչ-որ մի քանի ամիսները վարձի դիմաց այդ ակարդիոնը իրանցից խնդրեցին, վերցրեցին, և ես ինքնուրույն մեկ-երկու տարվա մեջ արդեն վիրտուոզ այդ գործիքը սկսեցի նվագել։ Այդ մոժ եղբայրս տեսա, որ արդեն ես առանց երաժշտությամբ չեմ կարող ապրել, ու տարավ ինձ ուրեմն երաժշտական դպրոց, որ շատ պիտի ասեմ, որ այդ մարդը լոռու համար ամենամեծ մարդկանցից մեկն եղել, այդ Վարդ Կզարթումյան, ջութակ, ինքը որոշեց, որ ես պիտի ջութակ սովորեմ, շատ պատկերավոր հիշում եմ, ասեց, վերցրու, քեզ գանձ եմ տալի։ Այդպես է, որ ես մենակ ջութակ չէ, որ նվագում էի, վարժ տիրապետում է արդեն, ուրեմն կլավիշային գործիքներին, և նաև շատ լավ գիտարահար է, շատ։ Այդ տարիները շատ տարածված էր այդ ռոք երաժշտությունը, ինչ որ դուրս էր գալի նոր ձայնասկավ առակ, շատ արագ տեմպով ես ուրեմն այդ ամենը պիտի նոտագրեի, և բազում խմբեր կայի, փորձեի առաջ անգամ այդ երաժշտությունը իրենց սպրասնել, որ մենք նվագենք այդ երաժշտությունը։ Ես հասկացա, որ ընդհանրապես ստեղծագործող մարդը, կարևոր չէ ինքը կոմպոզիտոր է, նկարիչ է, գրող է, իրանց տված է ինչ-որ կարևոր մի բան, ճանաչել գաղտնիքը։ Երաժշտի պարագայում կոմպոզիտորի անլսելին լսելի դարձնել, նկարիչը անտեսանելին տեսանելի դարձնել, գրողը անիմանալին իմանալի դարձնել, ուրեմն ընդամենը միջոց ես դառնում, որ կարողանաս լսես մի բանը, որը որ դու պիտի կարողանաս, դու ինքդ միջնորդ ես Աստծո և մարդու միջև։ Միշտ իմ մեջ ցանկություն էր լսել հրեշտակների երգեցողությունը։ Ամենը ստեղծագործությունների մեջ միշտ դրա մասնախոսակցությունը ոնց անել, որ այդ երգեցողությունը, այդ հնչյունները, որը որ ինքը ուրիշ տեղից է, որ ինքը որ երկնային բանը, երկնայինը ոնց անել, որ լսելի դարձնել, որը որ մարդկանց համար տեսանելի դառնա։ Ես պապան սրզող
հավաքեցի մի խումբ, որի մեջ էր նաև Խորեն Պալյանը, եւ 15 տարիներ պիտի ասել, որ դա շատ քրտնաջան աշխատանք էր, որտեղ ոչ թե մենք պիտի նստենք շալակնոցը լիմոնջանական սիստեմից, վերցնենք ընդամենը երբական դոտագրության, այլ խնդիրը գիտահամեմատական հրատարակությունը։ Այսօր մենք ունենք շարակնոցը, դա այդ մեծ աշխատանքը, որ Գևորգ IV-ի օրոք կատարվեց, եթե դա չլիներ, մենք շատ մեծ կորուստներ կունենայինք։ Սկսեցինք հավաքել ամբողջ աշխարհից ձեռագրեր, ոչ միայն թրաշչնականներ, այլ ամբողջ Երուսաղեմի, Պորսի, այսինքն չկար մի գրավոր մի հատ նաև այդպես բանավոր ավանդույթ, որը մենք չհամատեցինք, և ստեղծեցինք պրակտիկ շարակնոցը։ Գնացի աշխատեցի Անգլիայում և տիրապետեցի կոմպյուտերային տեխնիկաներին։ Առաջի կարին ասել, որ սովետական կոմպյուտերներից են, որը որ պրոֆեսիոնալ ես սովորել եմ դա։ Երրորդ սիմֆոնիան գրեցի և շատ մեծ հաջողություններ էր, առրելի այնքան, որ համարվեց դա Բրիտանիայի տարիների 6 տարիների ամենամեծ հաջողությունն էր։ Այնքան էր ոգևորությունը մեծ, որ իրանք ուրեմն ստիպեցին, որ ես երկիրը փոխեմ, ապրեմ Բրիտանիայում։ Եվ ես այդպես մոլի հիվանդագին հայ լինելով, ես հասկացա, որ ինպես բոլոր դեպքերում Եվրոպայում կան մարդիկ կան, ես մեկը չեմ։ Բայց ամեն Հայաստանում ամեն մի հայը, ամեն մի հայը հաշված է, ամեն մի հայը ընտրյալ է, ընտրյալ է, և այդ ամեն մարդը իր կյանքը, իր ուժը, իր գործունեությունը պիտի դինի երկրի համար։ Մասնակցելով Էդինբուրգի փառատոնին, ասի չէ, որ սա պիտի ես փորձեմ անեմ Հայաստանում։ Ես ստեղծեցի այդ փառատոնը, Երևանյան հեռանկարները, ժամանակ կոչվում էր 21 հեռանկարներ, ասենք նույնն չէի իմանում, Պենդերեսկին, որը մեզ համար երազանք էր, մի անգամ իր մի հատ պարտիտուրան, մի հատ նոտա գտնելու համար վազում ենք տարբեր կոմպոզիտորների, որ մի հատ նոտա իրենց գտնենք, սովորենք, լսենք իր երաժշտությունը կամ ցայնը։ Իսկ ով կարող է երազել, որ այդ մարդիկ բոլոր կգան, կդառնան Հայաստանի ամենամեծ բարեկամները ու դեսպանները։ Դեռ տարիներ առաջ մեր երազանքն էր, որ ինչ-որ մի օր կունենանք մշակույթի ակադեմիա։ Բյուրական դատ ուներ այդ մտնորդը, որը ժամանակին ստեղծել էր մեծն Վիկտոր Համբարձումյանը, և բյուրական ընդրապես դարերով հատուկ տեղ էր, և առավելևս 20-րդ դարաշրջանում այդ տեղին իրենց գործունեությունը ծավալել, Խրիմյանի հայրիկի տունն էր, որտեղ որ ամառները հաճախակի այնտեղ էր ապրում մեծն Կոմիտասը, և ստեղծագործությունները շատ գործեր հենց կոնկրետ ստեղծվել են բյուրականում։ Մտածողությունը այսպես է, որ արվեստի քաղաք ստեղծենք բյուրականում, մեծ մշակութային աստղեր, որոնք որ գալիս են Երևանյան հեռանկարների մեր միջոցառումներին, շատ բաներ կկայանան հենց կոնկրետ բյուրականում, որովհետև ամեն ինչ մի քաղաքում Երևանում դա ճիշտ չի, սխալ է։ Ավետ Տերտերյան, որ ինձ համար եղել է իմ կյանքի ամենակարևոր մարդկանցից մեկը, որը ինձ համար և թե դասախոս, թե որպես նաև, ես իրեն ինձ համար ասում է, անգլերին ասում են teacher tutor, այսկ ավելի շատ որպես քեզ գուրուի պես մի բան, հա, ոնց է գոչում, ուղիկ շատ էր ինքը ինձ գնահատում, սիրում, շատ ինքնա, որ ինձ թևեր էր տալի թռնելի, թրիչքներ անելը։ Եթե ասելիք ունես, Կոմիտասի
պես կարող ես մի շվի մեջ էլ հանճարեղ բաներ ասես կամ եղջախմբի։ Բայց եթե ասելիք չունես, աշխարհի բոլոր գործիքները քեզ նվեր տան, լավագին օրկեստրները, լավագին գործիքները, ինչ պիտի ասես։ Շատ անգամ զգում եմ այն պահը, որ մատները շարժում են, նվագում են, բայց գործիք չկա։ Այն ժամանակի մեջ, այն չափի մեջ, որ քեզ տված է Տիրոջ կողմից, պետք է կարողանաս մաքսիմալ դա Աստծո փառքի համար, նաև քո ժողովրդի համար պիտի անես։